Բարի երեկո, եթերում աշխատանքն է շարունակում մոր ծրագիրը և այսօր կարող եք դիտել։ Վթարվել է ուսումնամարզական թռիչք իրականացնող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ՍՈՒ 25 մարտական ինքնաթիռը, փոխգնդապետ Արմեն Բաբայանի ու մայոր Մովսես Մանուկյանի այսօրվա թռիչքը մնաց անավարտ։ ԵՀ Կարակելությունը հրադադարի ռեժիմի պլանային դիտարկում անցկացրել Արցախի և Ադրբեջանի շփման գծում։ Պետական միջամտությունն ու բարեգործների հերթական աջակցությունը արտակարգ իրավիճակների Մարտակերտի շրջանային բաժնի անձնակազմն իր ծառայությունն իրականացնում են նոր պայմաններում։ Ինչպես են այս տարի կազմակերպվելու քննությունները, գնահատման և թեստավորման կենտրոնի տնօրենը պարզաբանումներ է տվել։ Արցախն ինքնորոշման համար մղված մարտերում 1918-ից 1920 թվականներին գիտական քննարկումներ Արցախի գիտական կենտրոնում։ Այսօր վթարի է ենթարկվել ՍՈՒ 25 մարտական ինքնաթիռը։ Ըստ պաշտպանության նախարարության հաղորդագրության ժամը 10:20-ի սահմաններում ամենօրյա մարտական պատրաստության պլանով ուսումնամարզական թռիչք իրականացնող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ՍՈՒ 25 մարտական ինքնաթիռի հետ կապը կորել է։ Ինքնաթիռը թռիչքային երթուղ էր դուրս եկել ժամը 10:06-ին Գյումրիի օդանավակայանից։ Որոնողական աշխատանքների արդյունքում պարզվել է, որ կորած ինքնաթիռը վթարի է ենթարկվել լեռներում Մարալիկի տարածաշրջանում։ Մահացած օդաչուններն են փոխգնդապետ Արմեն Բաբայանն ու մայոր Մովսես Մանուկյանը։ Այսօր առավոտյան ու կեսօրին իրականացված որոնողական աշխատանքների ընթացքում հայտնաբերվել են հայկական զինված ուժերի վթարված ինքնաթիռի բեկորները։ Ամենայն հայոց կաթողիկոսն Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատարը ցավակցել են զոհված օդաչուների հարազատներին, ծառայեցին ընկերներին։ Իդեպ փոխգնդապետ Արմեն Բաբայանը վերջերս Արցախում էր եւ համակարգում էր ուսումնավարժական թռիչքները։ Այսօր Արցախի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ԵՀ Կարակելությունը հրադադարի ռեժիմի պլանային դիտարկումը անցկացրել Արցախի եւ Ադրբեջանի շփման գծում Մարտունու շրջանի Կուրոպատկինո բնակավայրից դեպի հարավարևելք ընկած հատվածում։ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացրել են ԵՀՀ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դաշտային օգնականներ Միխայել Օլարուն և Գենադի Պետրիկա Մոլդովայից, ինչպես նաև գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Գրասենյակի աշխատակից Մարտին Շուստերը Գերմանիայից։ Շփման գծի հակառակողմից դիտարկումն իրականացրել են ԵՀՀ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դաշտային օգնական Օգնեն Յովիչը Բոսնիայի Հերցեգովինայից ու անձնական օգնական Սայմոն Թիլերը Մեծ Բրիտանիայից։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի։ Դիտարկման առաքելության Արցախյան կողմից ուղեկցել են արտաքին գործերի և պաշտպանության նախարարությունների ներկայացուցիչները։ Արտակարգ իրավիճակների Մարտակերտի շրջանային բաժնի անձնակազմն իր ծառայությունն իրականացնում է հարմարավետ պայմաններում։ Ոչ միայն պայմաններն են բարելավվել, այլև նյութատեխնիկական բազան է արդիականացվել։ Հասարակաքացու համար սա առաջին հերթին ապահովություն է ենթադրում՝ վտանգ նարակ չեզոքացնելու հնարավորություն։ Հերթական կարմիր ժապավենը կտրվել է երկրի նախագահի մասնակցությամբ։ Պետության աջակցությամբ եւ բարերարների ներդրումներով արտակարգ իրավիճակների պետական ծառայության հնարավորությունները նոր հարթություն են տեղափոխվում։ Մայրաքաղաքում տեղակայման վայրի վերակառուցման աշխատանքները զուգահեռվում էին Մարտակերտում ընթացող շինարարությանը։ Հիմա շրջկենտրոնում ծառայություն իրականացնողները համեմատելու հնարավորություն ունեն այնինչ ունեին ընդհանուր բան չունի այսօրվա հնարավորությունների հետ։ Նախկինում եթե շրջանային բաժինը կարելի ասած երկու մասից էր կազմված ու ծառայությունը կազմակերպում էր երկու տարբեր օղակներով քաղաքապաշտպանության շտաբ բնակության տարածքների պաշտպանության բաժանումը կգտնվում էր այլ շինությունում հրշեջ փրկարար մասնազանգման կենտրոնի հետ։ Նախկին այստեղ գործող շինությունում հիմա այդ բոլորը միացյալ է, որը առաջին հերթին կառավարումը կհեշտացնի և կբարձրացնի մարտունակությունը օպերատիվ համատեղ արձագանքման աստիճանը։ Արտակարգ իրավիճակների ծառայողները իրենց տպավորությունները հաղորդել են նաև Հանրապետության նախագահին, մինչ այդ հանդիսավոր արարողության մեկնարկն է։ Պարոն նախագահ, Մարտակերտի շրջանային արտակարգ իրավիճակների բաժնի անձնակազմը նորակառույց շենքի բացման կապակցությամբ շարված է։ Բաժնի պետ փոխգնդապետ Դանլյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն նախագահ։ Ազատ։ Ազատ։
Նորակառուցանքի շահագործումը հնարավոր է դարձել շինարարական ակտիվ աշխատանքների եւ համապատասխան վերահսկողության շնորհիվ։ Ապրիլից է մեկնարկել շինարարությունը։ Այսօր բոլորովին այլ պայմաններում է ներկայանում Մարտակերտի շրջանային արտակարգ իրավիճակների բաժինը։ Ծառայության տնօրեն Կարեն Սարգսյանը եւ մի խումբ բարերարների համատեղ որոշման արդյունքում է իրագործվել ծրագիրը։ У нас в Карабахе не было и нет никаких бизнес-интересов. Ղարաբաղում մեզ չի եղել եւ չունեն գործարար հետաքրքրություն։ Մեր բոլոր հետաքրքրությունները ուղված են այն ամենին, որ մեր ժողովուրդն ապրի ինչքան հնարավոր է լավ։ Առավելությունը, որ ունենք, դա Արցախի նախագահին դիմելն է անձամբ քննարկելու, թե ինչով կարող ենք օգտակար լինել։ Օրինակ, երիտասարդների կրթությամբ, բնակարանների, ճանապարհների վերանորոգման ուղղությամբ։ Լուսինե ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Սամվել Սարգսյանը, Արարատ Հավադյանն ու Գրիգոր Գասպարյանը պարգևատրվել են համագործակցություն հանուն փրկության գերատեսչական մեդալով։ Անկեղծանում են, սա ոչ միայն պարտավորեցնում, այլև ավելի է ամրացնում Արցախին։ Ես իմ անձնական փորձից կարող եմ ասել, որ Արցախում այնպիսի մթնոլորտ է, այնպիսի բարեհոգեբանական մթնոլորտ է, այնպիսի լուրջ էներգետիկա կա, այնպիսի նաև ինվեստիցիոն այդպես մթնոլորտ կա, դժվարը երևի թե առաջին անգամ Արցախ այցելելն է։ Առաջին անգամ այցելելուց հետո այդ համոհոտը տեսնելուց, այդ ամենին չզգալուց մարդ պարտավորվում է, եւ ես իմ փորձից կարող եմ ասել, որ իմ այն ընկերներին, գործընկերներին, որոնց ես հրավիրել եմ Արցախ, հաջորդ անգամ անպայման ինչ որ մի ծրագրով ներկայացել են, ինչ որ մի բանով օգտակար են եղել Արցախ։ Այնինչ հաջողվել է կար ժամանակամիջոցում, գնահատում են նախագահ Բակո Սահակյանը։ Շենքային նոր պայմանները ստեղծվել են շրջանային ծառայության յուրահատկությունները հաշվի առնելով։ Աշխատանքի, ուսուցման, հանգստի սենյակները կահավորված են, շենքը ջեռուցվում է, տեխնիկական պարկի թարմացումներն էլ իրականացվում են 2016 թվականից։ Հրշեջ ծառայությունը Մարտակերտում ստեղծվել է ուղիղ 80 տարի առաջ եւ շնորհավորանքների մի մեծ մասի առիթն էլ դա էր։ Ծառայության բակում կամազ մակնիշի նոր հրշեջ փրկարար մեքենան է։ Մարտանկը, որ այն վարելու առիթ չլինի, հրշեջները հակադարձում են ուսումնական պարապմունքների համար անփոխարինելի է։ Սամվել Բալայան, Մայր Մկրտչյան, օր։ Այս տարի լրացավ ՄՍՄՆ-ի ճակատամարտի 100-ամյակը։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիան, Արցախի կրթության, գիտության և սպորտի նախարարությունն ու Արցախի գիտական կենտրոնը այդ հոբելյանին նվիրված գիտական սեմինար քննարկում են նախաձեռնել։ Արցախը ինքնորոշման համար մղված մարտերում 1918-ից 1920 թվականներին։ Սեմինարի մեկնարկը նոյեմբերի 27-ին Երևանում էր, իսկ երեք քննարկումները շարունակվել են Արցախի գիտական կենտրոնում։ Քննարկումներին ներկայ էին ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, կրթության, գիտության և սպորտի նախարար Նարինե Աղաբալյանը։ Ինչով է կարևոր 100-ամյա իրադարձությունների վերհանումը, սեմինար քննարկումների կազմակերպիչներից կրթության, գիտության և սպորտի նախարար Նարինե Աղաբալյանի խոսքով կարևոր է պատմական իրադարձություններից դասեր քաղելու առումով, հասկանալու համար ինչն է մեզ ուժեղացնում, ինչը թուլացնում, ինչպես ենք կարող դիմագրավել մարտահրավերներին։ Քննարկման մասնակից պատմաբաններն ու քաղաքագետները այսօրվա խնդիրների հիմքերը նաև լուծումները տեսնում են 100-ամյա իրադարձությունների համատեքստում։ Ալեքսանդր Մանասյանն ասում է, որ ադրբեջան-արցախյան հակամարտությունը չի սկսվել խորհրդային տարիների վերջին, այն 100-ամյա պատմություն ունի, և հենց այդ համատեքստում են բացառվում մի շարք խնդիրներ։ Առաջադրել եմ օգտագործել հակամարտության սեփական պատմություն անվանումը, որպեսզի 18 թվականի դեպքերը և ռազմական դիմապախությունը Ադրբեջանի հետ հանկարծ սովորական պատմություն չհամարեն, այլ նույն հակամարտության սկիզբն է։ 18 թվականից առաջ Արցախ-Ադրբեջան հակամարտություն չի եղել եւ չէր կարող լինել, որովհետեւ տարածաշրջանում չկար ոչ ադրբեջանանունով, ադրբեջանցիանունով ժողովուրդ, ոչ ադրբեջանանունով տարածք եւ ոչ էլ ադրբեջանանունով պետություն։ Պատմական գիտությունների դոկտոր Վահրամ Բալայանը, ներկայացնելով Արցախի պետականության վերականգնման ուղված երկրամասի քաղաքական ուժերի քայլերն ու դրանց արդյունքները, եւս այն մտքին է, որ 20-րդ դարի սկզբին Արցախյան պետականությունն ավելի վաղ ստեղծվեց, քան թուրքականը, որպեսին հանդիսանում էր Ադրբեջանի Մուսաֆաթական Հանրապետությունը, եւ սա հիմք է ասելու, որ տարածքային ամբողջականության տեսանկյունից Արցախը որևէ առնչություն չունի Ադրբեջանի հետ։ Մեր հարցը, Արցախյան հիմնահարցը, կարող ենք լուծել ոչ միայն ազգերի ինքնորոշման, այլ նաեւ տարածքային ամբողջականության սկզբունքի հիման վրա, որովհետեւ մինչև Ադրբեջան պետություն հասկացողություն լինելը, մենք ունեցել ենք այդ պետականությունը, եւ պարզապես դա միջազգային հանրությանը պետք է ցույց տանք, ներկայացնենք։ Պատմաբանը վստահ է, որ տարիներ անց մեր օրացույցում դեկտեմբերի 23-ը տոնվելու է որպես Արցախյան պետականության վերականգնման օր։
Հիմքը դրվեց հենց դեկտեմբերի 23-ին, ես ինքնակատի ունեմ միջկուսակցական բյուրոյի կողմից ստեղծված այդ կառավարությունը, որի մեջ մտան տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, այնպես որ դա պատմական փաստ է։ Նախորդ դարասկզբի իրադարձություններում ՄՍՄ-ի ճակատամարտն իր ուրույն դերն ունի որպես ներքաղաքական ու արտաքին քաղաքական որոշումների լակմուս։ Պատմական գիտությունների թեկնածու Մհեր Հարությունյանը շեշտում է ՄՍՄ-ի տակ ջախջախված թուրքական զորագունդը Հալիպոլի ճակատամարտի մասնակիցներից էր։ Գավառի ներկայացուցիչները դրանով ապացուցեցին, որ թուրքական զորքերի դեմ զինված պայքարը հաղթանակով կարող է ավարտվել, և ժխտեցին այն սին տեսակետները, ըստ որոնց իբրև Արցախի բնակչությունը զենքի և զինամթերքի պակասի պատճառով չէր կարող դիմագրավել թուրքական առաջխաղացմանը։ Փիլիսոփայական գիտությունների դոկտոր Մանասյանը կարծում է, որ անցած դարասկզբին Արցախյան խնդիրն արդեն իսկ միջազգայնացված էր, ներգրավված էին Անգլիան, Թուրքիան, հենց ՄՍՄ-ում թուրքական զորքի մասնակցությունը անհնարին է դարձնում ժամանակակից Թուրքիայի Ադրբեջան-Արցախյան հակամարտությունում միջնորդի դեր ստանձնելու մտադրությունը։ Ինքը Ղարաբաղում հենց կրվել է, Արցախում կրվել է արցախցիների դեմ և զորագունդ է ուղարկել այստեղ։ Արցախի գիտական կենտրոնում քննարկումները այս և հարակից հարցերի շուրջ թեման այդպես էլ բաց թողեցին։ Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի խոսքով երիտասարդ գիտնականներն ու փորձագետներն այն վերհանալու հարցում անելիքներ ունեն, մանավանդ որ 100 տարվա ընթացքում տարածաշրջանն այնքան էլ չի փոխվել, չեն փոխվել խնդիրներն ու դերակատարները։ Լուսինե Հովանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարի առաջարկությամբ սկսվել են 9-րդ դասարաններում հայոց լեզու առարկայից կենտրոնացված քննություն անցկացնելու նախապատրաստական աշխատանքները։ Այս տարի Հայաստանի Հանրապետության դպրոցներում 9-րդները հայոց լեզու առարկայի քննությունը հանձնելու են կենտրոնացված։ Քննության օրը նույնն է լինելու նաև Արցախում, միայն այն տարբերությամբ, որ այստեղ հայոց լեզվից քննությունն աշակերտները հանձնելու են իրենց դպրոցներում, ու նաև փոխադրության փոխարեն այս տարի թեստային աշխատանք է լինելու։ Գնահատման և թեստավորման կենտրոնի տնօրեն Յուրի Քարամյանն ասում է, որ վերջին երկու տարիներին 4-րդ դասարանցիները քննություն են հանձնել մաթեմատիկայի և մայրենի առարկաներից թեստային եղանակով։ Ի տարբերություն մաթեմատիկայի, վերջին տարում աշակերտների գիտելիքները մայրենի առարկայից ստուգել են թելադրության միջոցով։ Թեստերը մշակվում են ուսումնական հաստատություններում և նախորդ 5-ի փոխարեն այս տարի առաջարկվելու է 4 տարբերակ։ Մեթոդ միավորները ազնաշուղովների կողմից ծրարավորվելու են ուսաշագերների քանակը, ու վիճականություն չի կատարվելու։ Այնուհետև այդ ծրարերը բացվելու են սովորողների ներկայությամբ և տրամադրել տեստերը աշակերտներին։ Յուրի Քարամյանն ասում է, որ շատ է խոսվում ինֆորմացիայի հնարավոր արտահոսքի մասին, փորձում է ցրել մարդկանց մտահոգությունը։ Չենք վստահում ուսումնական ասոցիացիան տնօրենին կամ ուսուցիչներ, եթե չենք վստահում, դա կարելի է նույն ձևի, եթե վիճականությամբ նույն անվստահություն կարելի այնտեղ ասած։ Դա հետ վստահում ենք և իմանում թա նորմալ կկազմակերպի այդ գործընթացը։ 12-րդ դասարանում փոփոխություններ չեն սպասվում։ Հայոց լեզու, մաթեմատիկա, հայոց պատմություն առարկաների քննությունները նախկինի նման լինելու են թեստային ձևով։ Քննական փուլը բաժանված է երկու մասի։ Աշակերտները կարող են միասնական քննություններ հանձնել դեկտեմբերին կամ հունիսին։ Հուլիսին նախատեսված է քննությունների լրացուցիչ փուլը։ Ֆիզկուլտուրա առարկայից աշակերտները ստուգարք են հանձնելու։ Ստուգարքը անցկացվելու մայիսի 10-ից մինչև քնաշրջանի ավարտը։ Նախկին մեծև չի եղել, մինչև քնաշրջանը վերջի շաբաթը, ուսումնական շաբաթվա ընթացքում է եղել։ Եթե նախորդ տարիներին 9-րդ դասարանում քնության ընթացքում հայոց լեզու առարկայից հանձնարարվում էր փոխադրություն, ապա այս անգամ լինելու է թեստային աշխատանք։ Եվ եթե Հայաստանում այն անցկացվելու է կենտրոնացված մայիսի կեսերին, ապա Արցախում նախատեսվում է նույն օրը, սակայն ոչ կենտրոնացված։ Թեստը բաղկացած է լինելու 3 մասից՝ ընտրովի պատասխանով առաջադրանք, կարճ պատասխանով առաջադրանք, որտեղ աշակերտն ինքն է իր ձեռքով գրում պատասխանը և շարադրանքի մաս։ Այստեղ ավանդական ազատ շարադրություն չի լինելու, լինելու է տեքստ և աշակերտն այդ տեքստի վերաբերյալ արտահայտելու է իր կարծիքը, գնահատելու է գործողությունները։ Շարադրանքը լինելու է 50-ից 70 բարի սահմաններում, 5-ից 10 նախադասության շրջանակում։ Յուրի Քարամյան ասում է, կենտրոնացված քննությունները մեծ ծախսերի հետ են կապված, բացի դրանից մարդկային գործոնով պայմանավորված գնահատման չափանիշները դառնում են սուբյեկտիվ։ Եթե գրավոր աշխատանք լինի թեստային ձևով, բոլոր պահանջները համապատասխան են, սիրով մեկ անցկացնենք այդ կենտրոնացված քննությունը, գիտեք, սխալ գործիքով չի կարելի ճիշտ գնահատել երեխայի գիտելիքը։
Հակառակ լեզվի կենտրոնացված է լինելու մաթեմատիկա առարկայի քննությունը։ ԳԹԿ-ի տնօրենը 9-րդ դասարանում կենտրոնացված քննությունների անցկացմանը կողմնակից է, քանի որ տարբեր առարկաներից երեխաների գիտելիքների ստուգումը հնարավորություն կտա երեխաներին ու նաև ծնողներին կողմնորոշվել մասնագիտության ընտրության հարցում։ Կամ ավագ դպրոց, կամ իջի մասնագիտական, կամ արհեստագործական, կամ ռազմական վարժարան ունի։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր։ Այլ թեմաների մասին. Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցությունից մի խումբ սենատորներ բազմամակ են ուղել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին, կոչ անելով հրաժարվել միջին և փոքր հեռահարության հրթիռների ոչնչացման պայմանագրից դուրս գալուց։ Այս մասին հայտնել է Սենատի արտաքին հարցերի կոմիտեն։ Նամակի հեղինակներն են սենատորներ Բոբ Մենենդեսը, Մարկ Վորները և Ջեք Ռիկը։ Նրանց խոսքով իրենք գիտակցում են մարտահրավերները, նշելով, որ պայմանագրից դուրս գալը քաղաքական և ռազմավարական նվեր կլինի Մոսկվային։ Նշեմ, որ հոկտեմբերին ԱՄՆ նախագահը պայմանագրից դուրս գալու և նոր զենքի մշակում սկսելու մտադրություն էր հայտնել։ Նա որպես պատճառ նշել էր Մոսկվայի կողմից պայմանագրի խախտումը։ Ֆրանսիայի բժշկական համակարգի աշխատակիցներն իրենց դժգոհությունն են հայտնել բժշկական տրանսպորտի ֆինանսավորման հետ կապված բարեփոխման պատճառով, գրում է Արթին։ Շտապ օգնության հարյուրավոր մեքենաներ արգելափակել են կենտրոնական մայրուղիները, որոնք տանում են դեպի Ֆրանսիայի ազգային ժողովի շենք։ Բժշկական հաստատությունների արտմիության աշխատակիցների կարծիքով հոկտեմբերի 1-ից ուժի մեջ մտած ուղումը, որի համաձայնի վանդանոցները պետք է պայմանագրեր կնքեն մասնագիտացված փոխադրողների հետ, վնաս է հասցնում փոքր բիզնեսին։ Ավելի վաղ նմանատիպ ցույցեր են տեղի ունեցել Բորդոյում, Մարսելում և Լիոնում։ Բողոքի ակցիաներ են իրականացվում Մեծ Բրիտանիայի մայրաքաղաք Լոնդոնում, իրենց դժգոհություն են հայտնում տաքսու վարորդները։ Բանն այն է, որ տրանսպորտի նախարարություն նոթի աղտոտման և վրայերթների պատճառով որոշակի սահմանափակումներ է մտցրել տաքսիների երթևեկության մեջ։ Այսուհետ որոշ փողոցներ նախատեսված կլինեն միայն ավտոբուսների երթևեկության համար։ Հինշան բողոքի վարորդներն իրենց մեքենաներով փակել են քաղաքի կենտրոնական բանկի հարակից փողոցները։ Նրանք պլանավորում են այս շաբաթ ամեն օր պիկ ժամերին փակել նաև տրանսպորտային երթևեկության խոշոր հանգույցները։ Իսպանիայի Անդալուզիա ինքնավար համայնքի Սևիլիա քաղաքում հազարավոր ցուցարարներ բողոքում են խորհրդարանական ընտրությունների արդյունքներից։ 40 տարվա մեջ առաջին անգամ խորհրդարանում 12 մանդատ են ստացել բոքս կուսակցության անդամները։ Այս կուսակցությունը հայտնի է իր հակաեվրոպական և հականերգաղթային քաղաքականությամբ։ Ցուցարարները բողոքի երթով հասել են Անդալուզիայի կառավարության շենք։ Եվրոպայի ամենաթանկ տոնածառը ստեղծվել է գերմանական ProAurum ընկերության կողմից, որը զբաղվում է թանկարժեք մետաղների առևտրով։ Տոնածառը տեղադրվել է Մյունխենում ընկերության գրասենյակում։ Եղևնին իրենից բուրգ է ներկայացնում, զարդարված է 2018 ոսկե մետաղադրամով։ Նրանց ընդհանուր քաշը 63 կիլոգրամ է։ Այս ամանորյա եղևնու գինը ավելի քան 2 միլիոն 300 000 եվրո է։ Տոնածառը գրասենյակը կզարդարի մինչև դեկտեմբերի 15-ը։ Հերթական լավ լուրը մեր մարզաշխարհից ծաղկաձորում կայացած Arm Fighting 19 MMA միջազգային մրցաշարում Արմեն Հայրապետյանն առաջին մենամարտում խղտող հնարքով պարտության է մատնել իրանցի մարզիկին, պահպանելով չեմպիոնի կոչումը։ Արցախցի մարզիկը նախորդ տարի ևս մրցաշարի հաղթողն էր։ Հայրապետյանը պարգևատրվել է ոսկե մեդալով և մրցաշարի գավաթով։ Հեղինակավոր ռինգում մարզիկներ կային Լիբանանից, Ռուսաստանից, Դաշնությունից, Իրանից և Վրաստանից։ Հայաստանը ներկայացրել էր լավագույն 20 մարզիկներով։ Մրցաշարին պատրաստվել են դեռ ամիսներ շարունակ, ես իմացել եմ, որ հակառակորդի ներկայացնելու է Իրանի Իսլամական Հանրապետությունը, շատ լավ ֆիզիկապես կոպված մարզիկ էր, ինձ տարիքով մեծ, ես 56 կիլոգրամ քաշային կարգում եմ հանդերձ գալիս, բայց այս մի մրցաշարում ես հանդես եկա 61 կիլոգրամ քաշային կարգում, մի հատ ձև ենք ընդունել, որ կարողանանք հաղթենք, պարտերում գցենք պարտերի մարզիկին և այնտեղ մի քիչ ծեծել և միանգամից անցնել խեղդող խնայքին։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։